Ճակատագրով դատապարտվածը 2016 թվականի հունվարի 6-ին Մուսալեր ռեստորանային համալիրում երիտասարդի կյանք արժեցած կրակոցների գործով հետաքրքիր զարգացումներ են եղել մեղադրանքների վերավորակման հարցում։ Քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասի հատկանիշներով 2 հոգու առաջադրված մեղադրանքը սահուն կերպով մեղմացվել է, եւ քանի որ միջին ծանրության հանցագործության համար մեղադրվողը չի կարող 6 ամսից ավելի գտնվել կալանքի տակ, երկուսն էլ ազատ են արձակվել։ 21-ամյա երիտասարդի սպանության համար մեղադրվողի նկատմամբ էլ հետախուզում է հայտարարված։ Ընկերների կողմից, շրջապատի կողմից, հարազատների կողմից շատ սիրված, հարգված երիտասարդ էր, ընտանիքի միակ որդին, Կարապետյան Արամ։ Ծնվել է 1994 թվականի մայիսի 8-ին, գյուղ Տարանիկ։ Ավարտել է տեղի միջնակարգ դպրոցը, ավարտելուց հետո զորակոչվեց բանակ։ Փորձում էր սեփական ուժերով կառուցել իր վաղվա օրը, ապագան։ Աշխատանքի անցնում գյուղում գտնվող գազալցակայանում։ Հունվարի 5-ի առավոտյան սովորականի պես ապնացավ, որ գնար աշխատանքի։ Ուշանում եմ, բաճան։ Ովքեն հետո կխնան, չեմ ուզում, դիտանքում։ Գնաց, ճանապարից հետ էր եկել, լիցքավորիչն էր մոռացել տանը, եկավ ինքն իր ձեռքով վերցրեց, գնաց, ասեց, մա, չես ասում, մոռացել եմ։ Նորից ճանապարեցի, հետևից էլ երկար նայեցի, չգիտեմ, սիրտս վկայում էր, թե չէ, բայց այդ օրը անհանգիստ էի, վերջի անգամ խոսել ենք իր հետ, առանց ոչ մի բան, անգամ կասկած ունենալու, որ ինչ-որ սովորական օր էր։ Աշխատանքի էր, նորմալ էր անցել, ուղղակի չգիտեմ, դրանց մարկային պահելա ձևը չեմ կարող հասկանալ, տարան պատճառը չհասկանալով, թե ինչի համար տարան, միջանա ես չեմ կարող հասկանալ, դրա իմաստը, եթե ինչ-որ մի խնդիր կար, կարան զանգեին, ոստիկանություն, այդ հարցի լուծումը ավելի հեշտ կտայի, ոչ թե այսպես։ 12-ից էր, ամուսնուս դուրս կանչեցին, հետո արագ-արագ եկավ, նորից դուրս եկավ, ասի ինչ ա եղել, ինչ է պատահել, բա կռիվ ա արել Հարամը, կանչում են։ Մի բանը, որ մտքովս անցավ, ասի որդուս վրա չխոսաս, հանկարծ չխոսաս վրեն։ Հետո գնացու, սկսում են մարդիկ հավաքվել, չեմ հասկանում, ինչ ա կատարվում։ Սանգեցի ամուսնուս, ասի տեսար երեխան, բա չէ, չեմ տեսը, հիվանդանոց եմ գնում։ Դուրս եկա մոլորված, էլի մարդիկ հայացքները փախցնում են, ինչ ա եղել, ոչ ոք ոչինչ չի ասում, նորից զանգեցի ամուսնուս, ասում եմ տեսար երեխան, քեզ պիտի պահիր, երեխան էլ չկա, դրանից հետո էլ չգիտեմ, քարացան անգամից։ Ինչ եղար այդ աղաջան, մի խաբար տուրմ, իմ զանգի ասա, ինչ եղավ։ Սպին դեղի։ Էր տղեն չկա։ Ինչ։ Ասմա, ասմա, որամ այլ չունքա։ Ողտուս կյանքի հետ մեր կյանքն էլ ավարտվեց։ Հետո մարդիկ գալիս էին, լացում էին, ես էլ էի լացում, բայց չէի հասկանում, ինչ ա կատարվում, խեն լացում, ես խեն լացում, ինչ է պատահել, ես էլ չէի հասկանում։ Աննկարագրելի ցավ եմ ապրել, մինչև խելագարության աստիճան էլ ամենից զգացել, ցավ, տառապանք, մինչև որս էլ չեմ հավատում, որ այդ ամեն ինչը իրականություն ա, որ այդ ամեն ինչը մեր հետ ա կատարվում։ Ինքը միշտ տենց հարցում էր, որ մի բան էր պավլինում, ասում էր չէ, հա, ու միջև հիմա ես այդ հարցի իրեն եմ տալիս, տեսնը սավատում ես դու տղաս։ Դեպքի օրը մի խումբ անձինք որոշում են, որ Մուսալեր ռեստորանային համալիրում պետք է բանջար ուտեն։ Մինչև ռեստորան հասնելը եղել են դվին ռեստորանում, էջ միացնում Բարավյան Արմենը, նախքին պատգամավորի որդի,
Անելիկ բանկի կառավարիչ, Խորի Խաչիկյանը, Մուսալերի Եշնազնի բնակիչ, հայրը ինչ-որ ոռոգման ջրերի վրա աշխատում, կրակողը եղել է Բաբայանը, Արթուր, մյուսը Սարգիս Թովմասյան, ռեստորանը մտել են 4 հոգով, հետո նրանց երկրորդ փուլում արդեն միացել են Զվարթնոց տաճարի դիրեկտորի տղան, Գառնիկը և նրա ընկերը, Դավիթը։ Մոտենում են Մուսալեր ռեստորանային համալիր, արդեն իսկ ոգերիս խմիչքի ազդեցության տակ, իսկ սկզբան է վիճաբանելով ռեստորանային համալիրի աշխատակիցների գործով անցնող մեկ այլ տուժող Սմբատ Խաղացյանի հետ, հայհոյանքներ են բարձրաձայն հնչեցնում ուղված կոնկրետ Սմբատ Խաղացյանին և ռեստորանի համալիրի մյուս աշխատակիցներին, անհասցե նույնպես հայհոյանքներ ռեստորանային համալիրում գտնվող այլ անձանց նկատմամբ և պահանջում են իրանց ինդիվիդուալ մոտեցում, ես հատուկ մոտեցում, անընդհատ շեշտելով, որ դուք մեզ չեք ճանաչում, մեզ խիստ սենց պետք է դիմավորեն և նմանատիպ այլ ծորյանց ինքնը հաստատվելու ինչ-որ դրդումներից ելնելով։ Ձեր տնօրենի սենյակում բանջար ուտելու։ Բանջարը կլինի, բայց տնօրենի սենյակի համար չի կարելի, պատճառը վիճաբանություն է եղել։ Կոնկրետ իրենք ուզել են տնօրենի սենյակում ճաշի։ Ռեստորանի աշխատակիցների կողմից փորձեր արվում են որոշակի մեղմելու իրավիճակը և նրանց տրամադրվում է համապատասխան սենյակ, որտեղ իրենք կարող են նստել և ճաշակել իրենց պատվիրածը։ Ուժող Սմբատ Խաղացյանի ցուցմունքներով դեպքի օրը երեկոյան գտնվել է աշխատավայրում, Մուսալեր հյուրանոցա ռեստորանային համալիրում, երբ այնտեղ են եկել Արմեն Պարավյանը, Խորեն Խաչիկյանը և նրանց ընկերները։ Վերջիններս պահանջել են իրենց տրամադրել սենյակ, ինքը փորձել է ճշտել, թե կոնկրետ ինչ տեսակի սենյակ են ուզում։ Սակայն Արմեն Պարավյանը և մյուսները վրդովել են իր հարցից և իրեն չճանաչելու հանգամանքից սկսել են սեռական բնույթի հայհոյանքներ տալ իրեն, ինչպես նաև ռեստորանի աշխատակից Վանուշ Խաչատրյանին։ Ինքը չի պատասխանել հայհոյանքներին, փորձել է հանգստացնել։ Խորեն Խաչիկյանն իր հերթին սեռական բնույթի հայհոյանքներ է տվել իրեն և Վանուշ Խաչատրյանին, պահանջելով կատարել իր ընկերների ցանկությունը։ Այնուհետև Արմեն Պարավյանի և մյուսներին տեղավորել են առանձնասենյակում, որտեղ գտնվելու ժամանակ վերջիններս պարբերաբար բարձրաձայն սեռական բնույթի հայհոյանքներ են տվել իրենց, ինչպես անհասց է, այնպես էլ ուղված ռեստորանի աշխատակիցներին։ Հիմա կզանգեմ տնօրենին կզգուշացնեմ։ Զանգի դրան դետա։ Չեք տալու, մամեն դեզի ասենյակում դուք բանջար ուտեք, հա։ Զանգի Մատուցողը գնում է, որ պատվերը վերցնի, անհարգալից վերաբերմունք են ցույց տալի մատուցողին, նորից հայհոյանքներ, ու այդ պահին մատուցողը լսում է, որ նրանք զանգում են, ինչ-որ մարդկանց են հրավիրում այդտեղ։ Գալիս է Սմբատ Խաղացյանին, ասում է, որ զանգում են, մարդ են կանչում։ Եվ ըստ մատուցող Ձիաննայի ցուցմունքի, ես Սմբատին ասեցի, որ մարդիկ են կանչում, Սմբատն էլ սկսեց զանգել կանչել։ Բոլորին հայհոյում են, ինձ հայհոյում են, ձեզ հայհոյում են, տնօրենությանը հայհոյում են, հիմա էլ դուրս գալուց լսեցի, ինչ որ մարդ են կանչում։ Լավ, պարզա, դու բարձացի վերևս կտերամ ինչ համար։ Ընթացքում Սմբատ Խաղացյանը զանգարում է իր եղբորը Արմեն Խաղացյանին, որը հանդիսանում է Կարոնիկի գյուղապետը, որը ամուսնուս քերու տղան է և ամուսնուս քրոջ որդու Մեսի Կազացյանին,
որը նաև հանդիսանում է Սմբատ Խղղացյանի հետ համատեղ աշխատող է նույն ռեստորանային համալիրում։ Մեկը-մեկի փոխանող է նրա աշխատում։ Ուժող Արմեն Արարատի Խղղացյանի ցուցմունքներով ճանաչում է Արմեն Պարավյանին, որի հետ գտնվել է մտերիմ փոխհարաբերությունների մեջ, գտնվել է իր տանը, երբ իրեն զանգահարել է եղբայրը, եւ հայտնել, որ Պարավյանը իր ընկերների հետ միասին գնացել են ռեստորան, դրսևորել են անհարգալից վերաբերմունք ռեստորանի աշխատակիցների նկատմամբ եւ հայհոյել նրանց, ինչպես նաեւ ռեստորանի տնօրինությանը։ Անմիջապես գնացել է այնտեղ պարզաբանում ստանալու նպատակով։ Իր հետ ռեստորան է գնացել նաև Արամ Կարապետյանը եւ Մեսիկ Ասացյանը։ Հեռախոսազանգի կանչով ռեստորան է գնում նաև Որթիս։ Էլ չեմ կարող, ես շատ պատ եմ իրանց պահում։ Բոլորին հայհոյում են։ Լավ, դու գնա, չմտնես այդ սենյակ, ես այս պենամ տվին չապատարում։ Լավ։ Մի եկ եք սենյակ պենամ, իրանց ճանաչում եմ, պենամ տվին չապատարում, սա հարցերը կարգավոր են։ Սա խմած հարբած են ենգեր։ Քեզի մենակ ու՞ն պաստուղեմ, այ աղբեր։ Սաղս է, հետը գալիս ենք։ Ապեր, լավ, եկեք, բայց ընդեր ներս չմտնեք։ Որդիս այդ օրը գիշերային հերթափոխի էր գազալցակայանը։ Մեքսիկ Ազատյանը գյուղից գնում է, ճանապարհի վրա է գտնվում գազալցակայանը։ Մուսալեր ռեստորան տանող ճանապարհի վրա։ Որդիս սպասում է ճանապարհին, Ազատյան Մեքսիկի հետ միասին բարձրանում են Մուսալեր ռեստորանի համալիր։ Միասին մտնում են ներս։ Ըստ վկա Մեքսիկ Ազատյանի ցուցմունքների, Զմբատը պատմել է, որ սենյակում գտնվող տղաները խմած են եւ հայհոյանքներ են տալիս, որից հետո Արմենի հետ միասին գնացել են այնտեղ նրանց հանգստացնելու նպատակով։ Քիչ անց գորգորոցի ձայներ են լսվել եւ ինքը եւ Արամը վազել են սենյակի ուղղությամբ։ Նկատել է, որ նախասրահում են գտնվում Սմբատը, Արմենը եւ եւս 5-6 հոգի։ Արմենը ասել է Սմբատին իր եղբորը. Դուրս հրավիրի, հետո խոսենք։ Դուրսը հրավիրելուց Սմբատի ցուցմունքներով Պարավյան Արմենը իրեն խփել է։ Ինքը գնացել է սենյակի դռան մոտ զրուցելու նպատակով դուրս հրավիրելով Արմեն Պարավյանին։ Նրա հետ միասին դուրս է եկել նաև Արթուրը։ Նրանք շարունակել են հայհոյանքներ տալ, առաջացել է ծեծ կրտուկ, որի ընթացքում ստացել է մարմնական վնասվածքներ։ Այդպես միջավանցում սկսել ծես կրտուկ։ Եվ չանցած 2 րոպե եղել է կրակոց։ Խղղացյան Սմբատը դուրս է հրավիրում Պարավյան Արմենին պարզաբաններ ստանալու համար։ Տեղի է ունենում վիճաբանություն ու ձայների վրա առաջանում է Որթիս եւ Մելսիկ Ազատյանը։ Երբ որ Արամ Խարապետյանը եւ Մելսիկը ասում են արդեն դեպքի վայր ռեստորանային համալիր, Սմբատ Խղղացյանը արդեն իսկ վիճաբանության մեջ է լինում Արթուր Բաբայանի եւ Արմեն Պարավյանի հետ։ Այդ ընթացքում ըստ քրական գործի տվյալների Արմեն Պարավյանն ու Արթուր Բաբայանը դուրս գալով սենյակից անմիջապես մեջ են բռնկվում Սմբատ Խղղացյանի հետ, ապա Արմեն Խղղացյանի հետ։ Այդ ընթացքում Արթուր Բաբայանը իր մոտ ապօրինի պահող աթրճանակով քննությամբ այն չի հայտնաբերվել, ուղղակի ելնելով ցորցագետի կողմից պատմաշաս տվյալներից է հայտարարում, որ դա կամ Սեշկին կամ Մակարով է եղել։ Մեկ հատ կրակոց է հասակում օդ, դրանից հետո վեճ է բռնվում Խղղացյան Արմենի հետ, ատրճանակը ձեռքից ընկնում է, ատրճանակը եթե վերցնում կրակ է հասակում Խղղացյան Արմենի ոտքին, պատճառում վնասվածք, երրորդ կրակոցով վնասը պատճառում Արամ Խարապետյանին, որի արդյունքում վերջինս մահանում է։ Հնչում են կրակոցներ։ Գրակոցներից մեկը կպնում է Որթուս, մյուսը Արմեն Խղղացյանի ոտքին է կպնում։ Բոլորը փախնում են, Որթիս մենակ է մնում դեպքի վայրը։ Պատերից բռնելով հասնում է մի կերպ խոհանոցի դռան մոտ, Մեսիկն է կանգնածնում, ասում է. «Մես, ոնց որ ինձ խփեցին»։ «Լավ չի»։ Նա գնում է հատակի։ Մեսիկը կորցնում է իրեն։ «Խփել են ինձ ոնց»։ «Ոնց»։ «Արամ, օգնություն է կանչում, օգնության է հասնում մատուցող Հարութը։ Փորձում են Որթուս սեփական ուժերով տանեն հիվանդանոց, մտածելով, որ միջև շտապ օգնությունը կա, իրենք ավելի շուտ կհասնեն։
Այդ ժամանակ Պարավյան Արմենը ձերքի մահակով Մեսիկ Ազատյանին հարվածում է մեջքին, փորձելով խոչընդոտել, դուռը փակում է, որպեսզի դուրս չտանե։ Ըստ իր ցուցմունքների ասում է, դուռը փակել են, որ դրսից ներս չգան, որ մեզ չծեծի։ Հիվանդանոց տեղափոխել է որդուս մատուցող Հարութը, հետևից գնացել է Մեսիկ Ազատյանը մեքենայով։ Մուսալերից վաղարշապատ երևի 10-15 րոպե ճանապարհ։ Օգնությունը չի ուշացել, որդուս հասցնում են հիվանդանոց, բայց արդեն ուշել են, թոքն է վնասվել։ Վարկյանների ընթացքում, ընդամենը մի քանի վարկյանի ընթացքում, այս պահին կա 3 հատ դուժող, դուժողի իրավահաջորդը, որից ես եմ, որդից որ չկա, Ղարաբեյան Տիգրանը, Խլղացյան Արմենը և Խլղացյան Սմբատը։ Մարմնական վնասվածքները արձանագրված են թե Արմեն Խլղացյանի, թե Սմբատ Խլղացյանի մոտ։ Արմեն Խլղացյանի դեպքում հրազենային վնասվածք ունի ձախ ազդրի շրջանում և գլխի հատվածում քերծվածքների սալջարդերի տեսքով։ Սմբատ Խլղացյանը նույնպես կտրող ծակող գործիքին նմանվող վնասվածքներ ունի ձեռքի շրջանում։ Մնացած արդեն որևիցե մեկի վրա մարմնական վնասվածք չի հայտնաբերվել։ Ճիշտ է, նրանք հայտարարել են, որ ունենք մարմնական վնասվածք, սակայն դատաբժշկի զննելուց հետո, համապատասխան փորձականությունից հետո որևիցե մեկին չի հայտնաբերվել որևէ մարմնական վնասվածք։ Չեմ հասկանում դրա ուժերու պատճառը ո՞ն։ Ուղղակի դա քննչական մարմինների խնդիրն է, նրանք դեր հարցի լուծում տային, ասեմ բարոյական տեսակետից նա սխալա, իրավականորեն ոչ։ Ինչի համարը Խլղացյան Սմբատ, եթե կանչել է, ինքը հրավիրել է, եղել է գործողության մասնակից, այսօր ինքը ճանաչվա որպես դուժող, իր զանգով, որ հրավիրել է այնտեղ, նա բացատրել է կոնկրետ, ինչի համարա կանչ է, մեր խնդե ախրանի գեր աշխատում, թե ինչ էր։ Ու այդքանից հետո Սմբատ Խլղացյանը առաջի ցուցմունքը, նա որ բողոքում էր, բարձրաձայն բողոքում էր, հիմա դատարանում կանգնեց, ասաց, որ ես բողոք չունեմ, առայժմ բողոք չունեմ, իսկ դատավորի հարցին ինչպես պատժենք, օրենքի ամբողջ խստությամբ, նա իմիդիալոց հարցին պատասխանեց օրենքի սահմաններում, այսինքն նշանակում է, նա բողոք չունի։ Խրվացյան Սմբատը, որը վրա իմ տղային, որ կանչել այնտեղ զանգով, նա, որը որ կանչել երեխես դրությամբ չկա, ու նա դատարանում կանգնում, ասում է, ես բողոք չունեմ, առայժմ չունեմ, սպասելով ինչ-որ ամբաստանների պատասխանը, երևի փոխհամաձայնությանը եկե իրար հետ, սպասեմ մեկը մեկի վրա չբողոքի, գործը սենց թուլացնեն, փակեն գնա։ Պարավյան Արմենի հոդվածը 4-րդ մասը, որը որ սկզբից մասնակիցել է մինչև վերջ, սարքել են 3-րդ մաս, իսկ մյուս ամբաստանյալինը սկզբից մասնակիցել է, հետո ընտեղ չէ, բայց դեպքը տեղի ունեցել չէ, այդ դեպքի պատճառով հետևանքը որ այս պահին իմ երեխան չկա։ Վիճաբանությունը ծագել է տեղ չհատկացնելու հետ կապված, վիճաբանությունից հետո տեղել է քաշքշուկներ և սկսվել է ծեծկրտուք, մեզ ծեծել են։ Զավեշտալին այն է, որ ի սկզբանե Արմեն Պարավյանի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածի 4-րդ մասով, այսինքն որպես զենք օգտագործվող առարկաների օգտագործման կատարված խուլիգանության, բայց հետագայում վերավորակվեց այն 258 հոդվածի 3-րդ մասով, այսինքն իբրև թե նախաքննությամբ չպարզվեցին, չհայտնաբերվեցին համապատասխան իրերը, առարկաները, որոնց գործադրմամբ նա կատարել է խուլիգանական գործողությունները։ Իսկ Խորեն Խաչիկյանի վերաբերյալ մեղադրանք էր առաջադրվել նրա նկատմամբ 258 հոդվածի 3-րդ մասով և նույնպես գտնվում էր կալանքի տակ, սակայն առարկը վերաբերակվել է 258 հոդվածի առաջին մասով և նա գրավով ազատ էր արձակվել։ Երկուսն էլ ներկայումս գտնվում են ազատության մեջ, ընդամենը ստորագրություն են ասխապան միջոցը ընտրված ստորագրություն չհեռանալու մասին։ Մեղադրանքը Արթուր Բաբայանի վերաբերյալ 34-104 հոդվածով է, փորձ սպանություն Սմբատ Խլղացյանի վերաբերյալ, սպանություն 104 հոդված դուժող Արամ Կարապետյանի վերաբերյալ և 258-ի 4-րդ մաս։ Սպանության վերաբերյալ մեղադրանքը մենակ իրան է առաջադրված, ու անմիջականորեն, քանի որ նախաքննությամբ ձեռք բերված տվյալներով հրազեն է եղել միմիայն իր ձեռքում, միմիայն կրակոցները արձակել է ինքը, և թե վկաները, թե դուժողները, որոնց են մեկ այլ անձի ձեռքում, հրազեն չեն տեսել կրակոց արձակող, որպես ուղղակի ցուցմունք են տվել Արթուր Բաբայանի վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է դատա
ձգաբանական փորձակնությանը, ապա դրանով հիմնավորվել է դժոխ կողմի ցուցմունքները այն մասին, որ իրական երրորդ կրակոցով է մահ պատճառվել ին վստահորդին Արամ Կարապետյանին, իդեպ վստահորդս ոչ կրվի մասնակից է եղել, ոչ որևէ անձնական շահագրգռվածություն է տվել դեպի ժամանակ ունեցել։ Ընդամենը զանգալի կանչել են, որ մեր կողքը լինես, որպեսզի հարթեցնենք վեճը։ Նա չէր էլ հասցնի որևէ գործողություն անել, ինչպես փորձում էին ներկայացնել մյուս կողմը նախաքննության սկզբում, նա որևէ գործողություն չէր էլ կարող անել, որտեղ դիակի դատաբժշկական փորձակնությամբ էլ, եթե նա վիճաբանության մեջ մասնակիցներ, անմիջական գործողություններ կատարածներ կամ իր հանդեպ կատարած լինեին բացի կրակոցից, կհայտնաբերվեին գոնե մի մարմնական վնասվածք, քերծվածքներ կամ բաներ, բացի կրակոցի հրազենային վնասվածքից, որից է վնասվածքներ Արամ Կարապետյանի դիակի զննությամբ չեն հայտնաբերվել, այսինքն ակնհայտ է, որ նա որոշ գործողություն չի կատարել, ուղղակի մտնելով ռեստորանային համալի, հասնելով երկրորդ հարկ, հասել է միայն այն պահին, երբ հնչել են կրակոցները եւ անմիջական վնաս է ստացել։ Երեխեն դեպքի կոնկրետ վայրում չի եղել, ինքը մասնակցել, ուղղակի իրան ներկայացրել տարել է, եթե նա մասնակցած լիներ, հաստատ վրա մի հետ կլիներ, թեկուզ Բրունսկի մեջ, թեկուզ ինչ որ միտեղ, չկա գործություն չունի, այսինքն երեխա չի մասնակցել, նա ուղղակի այս ամենի չի հետևանքով հիմա չկա։ Գործող հաստատություն լինելով 21-րդ դարում, որ ցանկացած փոքր սրճարանում կա թե տեսախցիկներ եւ թե անվտանգության աշխատակիցներ, Մուսալը ռեստորանային համալիրը լինելով բավականին ճող, բավականին մեծ, ունենալով թե հյուրանոց, թե ռեստորանային համալիրներ, ոչ անվտանգության աշխատակիցներ կան, ոչ տեսախցիկներ կան, անհավատալի է լա, բայց ըստ նախաքննության տվյալների համենայն դեպս ոչ տեսախցիկներին հայտնաբերվել եւ ագրավել եւ ցուցմունքներով էլ հիմնավորվում է, որ իրենք անվտանգության աշխատակիցներ չունեն։ Գործող վկաներ կամ մատուցողները, խոհարարը, պահակն է, Սմբատ Խաղացյանը, թե դուժող թե վկա, այլ անձինք, որոնք օբյեկտիվորեն կոնկրետ դեպքին ականատես եւ մասնակից չեն եղել, չշահագրգռված վկաներ այսպես ասած գոյություն չունեն, բոլորն էլ եղել են մասնակից, ականատես եւ այստեղ համ վկա են եղել ինչ-որտեղ, համ էլ դուժող, բայց որպես վկա հարցականված Զանա Բաշյանը ցուցմունք է տալիս, որ այդ անձին ուղղակիորեն իրեն են հայոյել եւ ռեստորանի տնօրինությանը, երբ որ ինքը մատուցել է իրենց, այսինքն այստեղ էլ արարքը ինչ-որտեղ գտնում սխալիրով, կոնկրետ անձին վիրավորել են հասարակության անդամը եւ նրա նկատմամբ էլ է կատարվել որոշակի գործողություններ, հայհոյանքներ են եղել, քաշքշել են, սակայն նախաքննական մարմինը, որը քրեայիրավական գնահատական, դրան էլ չի տվել։ Չի տվել նաեւ քրեայիրավական գնահատական Սմբատ Խլղացյանի ցուցմունքներին էլ, Արմեն Խլղացյանի ցուցմունքներին էլ, հասկացանք վնասվածներ ունեն, դուժել են նրանց գործողությունից, բայց իրենք էլ են որոշակի գործողություններ կատարել, դրանց էլ անդրադարձ որից է կեր չկա։ Ընդհանրապես նախաքննական մարմինը դատարկ մեջբերում նրան, որ ուղղակի ցուցմունք տվող չկա, որ կարողանանք ինչ-որ մեղադրանք առաջադրենք կամ նրանց գործողությունային գնահատական տային, թող ցուցմունք տան, կանրադառնանք։ Ցուցմունքերը տարբեր են, ակասում են մեկը մյուսի չես կարող հասկանաս, ուղղակի ասում են նա կրակելա, Բաբայան Արթուրը կրակելա, բայց կոնկրետ ոնց, ինչ, ոչ ոք չի տեսի, բոլորը, թե վկաները, թե դուժողները, թե անբաստանյաները, բոլորը խուսափում են ցուցմունքից, ճիշտ ցուցմունք ոչ ոք չի տալիս։ Խրղացյան Արմենը ասում է, որ ինքը զենքը հանեց, ուզում էր կրակել, իր ձեռքը ծալեցի, զենքը կրակեց իմ ոգի վրա, հետո ասում է ոչ մի չեմ հիշում, հետո ասում է կրակոց եկա, իմացա որ Արամին է խփել, ասում է ես սկզբից տեսել եմ Պարագան Արմենի, ինքը որ ինձ խփեց, ես էլ նրան խփեցի, տես գնաս ես կրտուքը, դատավորը հարց է տալիս, ասում է իսկ հետո բա, հետո ասում է իմ գլուխը վախից կրացրել եմ ու ոչ մի չեմ հենց ովքեր են խփել, ու ասում է դու կողքին ոչ ոքի չես տեսել, ասում է ոչ, չեմ տեսել, ովքեր են մասնակից են Սմբատ Խլղացյանի ցուցմունքին, ես ինքս չեմ հավատում եւ գտնում որ նախաքննությունը այդ առումով թերացել է եւ մանրամասները չի խորացել, որ անհրաժեշտ էր խորանալու, հակասական ցուցմունքներ է տալիս, դեպքի վայրի զննությամբ 4 պարկուճից ավել չի հայտնաբերվել, ընդհանրապես հայտնաբերվել են 4 պարկուճ եւ 1 գնդակ, վնասված ստացել են 2 անձ, Արմեն Խլղացյանը եւ մահը պատճառվել ին վստահորդին Արամ Կարապետյանին։ Ըստ Սմբատ Խլղացյանի ցուցմունքի, Արթուր Բաբայանը վերջում արդեն հեռանալիս հյուրանոցային համալից ատրճանակ ուղղել է իր ուղությամբ, ձկանը քաշել է, ըստ ցուցմունքի զենքի վերևի մասը հետ է գնացել եւ այդ դիրքում կանգնել է, վերջինս Արթուր Բաբայանը փորձել է հարվածելով զենքի վերևի մասին ետ բերել այն մարտական վիճակի, որ իրեն կրակի սպանի ըստ իր ցուցմունքի, սակայն դա նրան չի հաջողվել, զավեշտային որ դեպքից 1 օր հետո, ոչ թե դեպքի վայրի զննությամբ, այլ հավաքարարի կողմից հայտնաբերվել էր 9 մմ տրամաչափի փամփուշտ,
ընդհանրապես նոր, իր վրա ըստ փորձագետի եզրակացության որոշ է վնասվածներ չկար, այդ փամփուշտես ինքս էլ նկարներով էլ ըմզննել, որոշ է խաս, քերծվածք, գույցուն չուներ, այսինքն նա ընդհանրապես համապատասխան պահունակի մեջ էլ չի եղել, էլ չեմ ասում զենքի մեջ չի եղել։ Եվ Սմբատ Խլղացյանի նկարագրած մեխանիզմը, որ զենքի ձգանը սեղմելուց վերևի մասը հետ գնաց և կրակոս շարսակվեց, գտնում որ ակնհայտ սուտ է, նման բան չէր կարներ, զենքի վերևի մասը փակաղակը հետ պետք է գնար, դա միայն կրակոցի ժամանակ է, հնարավոր է որ պարկուճ է այդտեղ կանգ առներ և նա հետ չգնար կամ վերջանային փամփուշները, բայց համենադեպս պետք է կրակոց լիներ, որ նա այդ դիրքում մնար։ Եվ հենց առաջին իսկին Սմբատ Խլղացյանը հարձակվեց գործի շրջանակներում, ակնհայտ տարբերվող ցուցմունքներ սկսեց տալ, խառնում էր ցուցմունքները, զգացվում էր, գնալով ինչքան որ Սմբատ Խլղացյանն է ցուցմունք տալիս և նրա դիրքորոշումներն է, ակնհայտ է դառնում, որ կատարված նախաքննությամբ իրականում ձեռք չեն բերվել այն տվյալները, այն եզրահանգումները չեն կատարվել, օբյեկտիվ, իրական, ինչ որ մարակրկիտ, նորմալ նախաքննության ընթացքում հնարավոր պարզ է, մութ տեղեր անկյուններ շատ կան տեղական գործում։ Այս դեպքի գիշերը ոստիկանության կողմից համապատասխան միջոցառումներ են ձեռնարկվել ըստ քրեական գործի, համապատասխան սահմանը հատել է, արգելվել է Արթուր Բաբայանի, Խորեն Խաչիկյանի և Արմեն Փարաբյանի վերաբերյալ, այսինքն հայտնի են եղել այս հանձինք, որ կատարվել է ենթադրյալ հանցագործություն և ըստ ոստիկանության հնարավոր չէր, որ վերջիններս Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս մեկնեին։ Հա, ընդունեցինք, Խորեն Խաչիկյանը և Արմեն Փարաբյանը հայտնաբերվել, Խորեն Խաչիկյանն էլ է ներկայացել մի քանի օր հետո, Փարաբյանը Արմենն էլ է ներկայացել ինքնակամ, բայց Արթուր Բաբայանը մինչ օրս չի հայտնաբերվել և թե ոստիկանությունը, թե նախաքննական մարմինը բանավոր հարցազրույցների ժամանակ դուրս կողմի հետ հայտնում է, որ Հայաստանի Հանրապետությունից բացակայում է, չկա, փախած է, այսպես ասած, բայց եթե սեկտ համակարգը փակ է եղել, համապատասխան միջոցները ձեռնարկվել են, չէր կարող էլ, ես 21-րդ դարն ա, հեշտ չի աննկատ Հանրապետությունից դուրս գալը, սահմանհատելը։ Նախաքննությունը շարունակվում է սպանության մասով, գործում ընդամենը մաս է առանձնացված խուլիգանության մասով և դա է դատարանը ներկապայիս քննության առնված։ Հույսով ենք, որ դատարանը հնարավոր է լույս սփռի այլ հանգամանքների վրա, որոնք նախաքննության ընթացքում տերություններով են կատարվել, փորձենք ամենայն դեպս ավելի շատ լույս սփռել քննական գործի վրա և իմ վստահորդների նպատակը այն է, որ անկախ նրանից Սմբատ Խլղացյանը և Արմեն Խլղացյանը ներկայումս հանդիսանում են դուժողներ, իրանց հետ էլ գտնվում են բարեկամական կապերի մեջ Արամ Կարապետյանի և Տիգրան Կարապետյանի դուժողի իրավաճորդի հետ, բայց իրենց չի հետաքրքրում և ասում են, եթե նրանք էլ օբյեկտիվ ինչ-որ հանցավոր արարքներ են կատարել, թող օբյեկտիվ պատիժը կրեն ստանան։ Ի վերջո, անկախ ամեն ինչից, ջահել կյանք զոհվել է, կյանքը դադարել է 1-2 անձանց վեճի հետևանքով, նամանավանդ որ այդ անձը որից է կապ չի ունեցել, թե վեճի հետ, թե ռեստորանային համալի հետ, ոչ տեղի աշխատողն է եղել, ոչ այդ վիճաբանողների հետ որից է կապի մեջ է եղել, որևից է գործողություն իր կողմից չի կատարվել, անմեղզո, իրականում անմեղզո է եղել։ Այս հարցի լուծումը օրենքի ամբողջ խսությամբ թող տամ, թող ոչ մեկը չփախնի այս ամեն ինչից, բայց ուզում եմ արդար քննություն, ուրիշ ոչինչ։